Այս նպատակն է առաջերտին ծանոթանալ ռազմարդյունաբերական համալիրի ձեռնարկությունների աշխատանքներին, մարդկանց կոլեկտիվներին, նաև տեսնել ինչպիսի պայմաններում են ստեղծում արտադրանքները, վերանել պրոբլեմները, հասկանալ խնդիրները և փորձել լուծումներ գտնել։ Ընդհանրապես կարող եմ նշել, որ շատ հետաքրքիր լուծումներ կան, գաղափարներ կան մեր մասնագետների մոտ, որոնք քննարկման կամ իրականացման փուլում են, որ ինձ հաճելիորեն զարմացրեց։ Բացի այն արտադրանքը, որը արտադրվում է և մատակարարում է մեր զինված ուժերին, և որոնց աշխատանքի մի մասը մեկականտես եղանք վերջին դեպքերի զարգացումների ընթացքում, ունենք բազմաթիվ լուծումներ, արտադրանքներ, որոնք գտնվում են փորձարկումների փուլում, մտահղացումների փուլում, և այդ բոլորը պետք է մենք հասցնենք իրենց ավարտին։ Միևնույն ժամանակ ուզում եմ նշել, որ վեր են անվում նաև խնդիրներ, որոնք առաջ են եկել հիմնականում վերջին համաճարակային միջոցառումների կապակցությամբ, փորձելու ենք ընկերություններին աջակցել այդ խնդիրների լուծման առումով։